Եվրոպայի շախմատի 10-ամյա չեմպիոնը պարապմունք է շտապում շախմատում հաղթելու համար ճկուն միտքն ու արագ կողմնորոշվել է միայն բավարար չեն, վստահ է գյումրեցի փոքրիկ չեմպիոնը։ 4 տարի շարունակ ինքն իր մարտի հետ գրեթե ամեն օր 3-ից 4 ժամ պարապել է, իսկ պարապմունքների արդյունքը տեսնելու եւ ուժերը փորձելու համար Մամիկոնը արդեն մի քանի տարի է մասնակցում է տարբեր մրցաշարերի։ Առաջին հաղթանակը հայրենիքում էր։ Մամիկոնը ուրեմն 8 տարեկան հասակում, երբ որ անցավ կիսաեզրափակիչից եզրափակիչ Հայաստանի առաջության, մինչև 10 տարեկանների մեջ նա ուրեմն անցավ եզրափակիչ եւ այնտեղ գրավեց 3-րդ տեղը մեծ 10 տարեկանների մեջ։ Մինչև 10 տարեկանների մեջ միակ 8 տարեկան մասնակիցներ նա, որ այդ բանը ուրեմն գրավեց 3-րդ տեղը։ Հետո արդեն Մամիկոնը պետք է մի քանի տարի շարունակ ուժերը փորձեր նաև Եվրոպայի եւ աշխարհի առաջնություններում։ Այդ ժամանակ բացարձակ հաղթանակով չի վերադարձել, բայց որպես սկսնակ շախմատիստ կարողացել է լավ խաղ ցույց տալ եւ բարձր միավորներ հավաքել։ Բայց Մամիկոնը նպատակադրվել էր մի օր հաղթողի գավաթով վերադառնալ հարազատ Գյումրի։ Այս անգամ էլ ուժերը փորձեց Եվրոպայի շախմատի պատանիների ու աղջիկների մինչեւ 10 տարեկաների մրցաշարին։ Հաղթանակով տուն վերադառնալու նպատակով Բաթումում էին Եվրոպայի 35-ից 36 երկրի 121 ներկայացուցիչներ։ Լարված պայքար էր, բայց Մամիկոնին հաջողվեց պարտության մատնել 2 թուրք եւ 2 ադրբեջանցի մրցակիցներին եւ միավորներ կուտակել։ Լարված պայքար էր ընտանում, նույնիսկ աշխարհի 3-րդ մրցանակակիր ռուս շախմատիստը Դմիտրի Ցոյկա։ Նա ընդամենը գրավեց 9-րդ տեղը։ Բավականին ուժեղ կազմ ուներ։ Մամիկոնի հաղթանակը ինչ որտեղ օրինաչափ ու օրինաչափություն էր եւ դրամաբանական էր։ Խաղի մասին Մամիկոնը չի սիրում խոսել, ասում է 9 մրցակից է ունեցել, բոլորն էլ լավ էին պատրաստվել, բայց հաղթանակն իրենն էր։ Եվրոպայի չեմպիոնի կոչմանը հասա, որովհետեւ ես ամեն օր պարապում էի, դրամա ես կարողացա հասնել այդ կոչմանը։ Ամենակարճ պարտիան 3 ժամ է եղել, ամենաերկարը 5, հիշում է Մամիկոնը։ Տպավորվել է վերջին եւ վճռական պարտիան։ Ինքը միավորներով առաջ էր, բայց հակառակորդի սխալ քայլը լիովին ամրապնդեց իր հաղթանակը։ Ես այս դիրքում խաղացի նավակ հարվածեց F2 շախ։ Եվ այս դիրքում հանձնվեցի դիմացին։ Այսինքն այս դեպքում էլ ոչ մի խաղալու հնարավորություն չուներ։ Դե խաղալու հնարավորություն կա, բայց ոնց որ ասած արդեն անիմաստ է դիրքը, շատ վատ է եւ շանսերը չեն ոչ չփոխվի։ Հաղթանակի տղայի շախմատային կարողությունների մասին Մամիկոնի մարզիչը Սեթրակ Մաթևոսյանն այսպես է խոսում. Տղան ծնվել եւ մեծացել է շախմատային ընտանիքում։ Սկզբում Մամիկոնի տաղանդը չէր նկատվում, բայց ժամանակի ընթացքում տղան սկսեց ավելի լավ խաղալ։ Թե քանի այսպիսի տաղանդավոր փոքրիկ է սովորում Գյումրու Տիգրան Պետրոսյանի անվան շախմատի մարզադպրոցում, նույնպես կպարզվի ժամանակի ընթացքում, վստահ է արդեն դպրոցի տնորեն Աշոտ Գրիգորյանը։ Շախմատի դպրոցը Գյումրիում գործում է դեռ 2009 թվականից, նպատակը մեկն է. Քաղաքում մասայականացնել շախմատը։ Այստեղ սովորելու համար այնքան էլ լավ պայմաններ չկան, բայց այսպիսի հաղթանակները ոգևորում են։ Մամիկոնի հաղթանակը եզակի էր, բայց ոչ անսպասելի։ Տղան դպրոցի աչքի ընկնող աշակերտներից է։ Դե Մամիկոնը շատ համեստ, շատ զուսպ, շատ կիշտ, դաստիարակված, շատ անմիջական, շփող, բայց քչախոս, բարի, ամեստ անձնավորություն ենք, բոլորս իրեն շատ սիրում ենք ու կնադում ենք, ու ես հույս ունեմ, որ Մամիկոնի հաղթանակները դեռ առջևում են։ Մամիկոնը պարապմունքներից հետո շտապում է տուն եւ անցնում արդեն դպրոցական դասերին։ Այստեղ նույնպես սիրում է, ինչպես շախմատում, ամեն ինչ ինքնուրույնանել։ Մեզ տան ուրախությունն է, շփվող է, ընկերասեր է։ Գյումրեցի 10-ամյա Եվրոպայի չեմպիոնը ոչ թե երազում, այլ պարզապես նպատակ ունի իր հասակակիցների շարքում դառնալ նաև աշխարհի չեմպիոն, գրոսմայստեր, հետո արդեն շախմատի մեծահասակների աշխարհի չեմպիոն։ Սոնա Հակոբյան, Էդգար Բաղդասարյան, Արմեն Սերոբյան, Երկիրն այսօր Գյումրի։